ԱՄՆ-ում անօրինական բնակվում է 11-ից 12 միլիոն օտարերկրացի, երկիր ամեն օր ժամանում են փաստաթղթեր չունեցող բազմաթիվ անչափահասներ։ Այս իրավիճակը զարգացնում է հանրապետական օրենսդիրներին, որոնք մեղադրում են նախագահ Օբամային։ Տխուր իրականությունն այն է, որ եթե մեկը մուտք է գործում այս երկիր, ապա նա չի վտարվում, ասում է հանրապետական սենատոր Ջեֆ Սեշնզը։ Ներգաղթի ոլորտում ԱՄՆ-ի դժվարությունները, սակայն, անհնար է լուծել միմյան իրավապահ միջոցառումների իրականացմամբ։ Մենք ֆինանսապես և ֆիզիկապես ի վիճակի չենք վտարելու 11 միլիոն մարդ, մեզ դա չի հաջողվի, ասում է դեմոկրատ սենատոր Հարի Ռիդը։ ԱՄՆ-ի սենատը դեռևս անցյալ տարի էր ընդունել ներգաղթի ոլորտի համապարփակ բարեփոխումների մասին օրենքը, որը նախատեսում է ուժեղացնել սահմանային հսկողությունը։ Նախագահ Օբաման այժմ դիմել է Կոնգրեսին, պահանջելով հատկացնել լրացուցիչ միջոցներ, հիմնականում կենտրոնամերիկյան երկրներից ժամանող նոր ներգաղթյալների գործերի մշակումն ու նրանց վտարումը արագացնելու համար։ ԱՄՆ-ի մաքսային և սահմանային վերահսկողության ծառայության հանձնակատար Ջիլ Կերլիկովսկին սակայն պնդում է, որ այդ մարդկանց անհրաժեշտ է գաղթականների նման վերաբերվել։ Նրանք վտանգ չեն ներկայացնում, ABC-ին տված հարցազրույցում ասել է նա։ ԱՄՆ-ի բարձրաստիճան պաշտոնյաները միաժամանակ այցելել են կենտրոնամերիկյան պետություններ, փոխանցելով մի պարզ ուղերձ, այն է՝ երեխաներ մի ուղարկեք Միացյալ Նահանգներ։ Հանրապետական սենատոր Ջոն Քորնինը սակայն համոզված է, որ այս ուղերձն ուշացմամբ է ուղարկվել։ Միգրանտները կշարունակեն ժամանել այստեղ, ծանրաբեռնելով համակարգը և խաթարելով նրանց հետ պատասխանատու եղանակով վարվելու մեր հնարավորությունը, ասել է սենատորը։ Կոնգրեսի կողմից ԱՄՆ-ի ներգաղթի խնդիրները լուծելու հույսն անհայտացել էր անցյալ շաբաթ, երբ ներկայացուցիչների պալատի խոսնակ Ջոն Բեյները բացառել էր այս հարցի շուրջ քվեարկությունը։ Նախագահ Օբաման, սակայն, խոստացել է ինքնուրույն զբաղվել ներգաղթի խնդիրների կարգավորմամբ, գործադիր իր իշխանությունն օգտագործելու միջոցով։ Արմեն Հովանեսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։